Իման Վահագն է, կներկասնեմ, ինձ խնդրեցին ներկասնել մեր ձեռնարկությունների պատմությունը, ստեղծման պատմությունը եւ հույսով, որ ինչ որ հետաքրքիր բաներ ձեր համար կքաղեք այդտեղից, տեղեկություններ եւ դասեր։ Նախ ներկայացնեմ հիմնադիրներին։ Ուրեմն ընկերությունը ստեղծվել է 2004-ին։ Հիմնադիրները իմ ընկերը գերմանացի է, ծագում ընկերությունը, Instigate ընկերությունը հայկական է։ Հիմնադիրներից մեկը գերմանացի է, մենք միասին աշխատել ենք նախկինում Entrepreneurial design ընկերությունում, որը հետագայում Synopsis ընկերության կողմից ձեռբերվեց եւ եւս 1 տարի ես աշխատեցի Synopsis-ում։ Այնուհետև Venon առաջարկեց միասին ստեղծենք Instigate-ը, այն փորձից ելնելով, որը մենք ունենք Հայաստանի թիմի հետ աշխատելու։ Մեզ դուր եկավ այդ մեխանիզմը եւ երկուսս էլ այդ ժամանակ ապրում էինք Սիլիկոնային հովտում եւ փորձեցինք մեր սեփական ընկերությունը ստեղծել նույն ֆորմատով, որով աշխատում էր Մոնտերեյը։ Ես խնդրեցի Արմանին, որ թիմ հավաքի եւ սկսեցին իրենք ուսանողական մի խմբով սկսեցին սովորել ծրագրավորում, ինժեներություն, էլեկտրոնային սարքերի նախագծում, օպերացիոն համակարգերի կառուցվածք եւ այլն, որպեսզի այդ ընթացքում, քանի դեռ իրենք սովորում են, մենք կարողանանք ֆինանսավորում գտնել Սիլիկոնային հովտում եւ սկսենք այն ընկերությունային գործիքը սարքել, որի մասին երազում էինք։ Գործիքը մեր փորձից ելնելով, այդ մեծ ընկերությունում աշխատելով, այստեղից կուզեի նշեի նախորդ հարցերից մեկի պատասխանը, ինչ մեծ ընկերությունում արժի աշխատել, թե չարժի, ուրեմն երբ որ եթե ուզում եք ձեր գործը սկսեք, զուտ այդ ցանկությունից գործ չի սկսվում, գործը սկսվում է խնդրից, երբ որ խնդիր է լինում եւ ուզում եք այդ խնդիրը լուծեք, նոր սկսվում է գործը։ Իսկ խնդիրներ առաջանում են, երբ որ փորձ է լինում։ Այսպիսով մեծ ընկերությունում աշխատելը առնվազն օգնում է, որպեսզի դուք այդ փորձը ձեռք բերեք, տեսնեք այդ ոլորտը, ճանաչեք ոլորտը, հասկանաք ինչ է այնտեղ պակաս, այդ խնդիրներից որոնք են, որ կարևոր են եւ կարելի է դրանց վրա, եւ դուք իրոք ուզում եք այդ խնդիրները լուծել, նոր սկսվում է բիզնեսը։ Եվ մենք ուզում ենք այդ ժամանակ ստեղծենք մի գործիք, որը թույլ է տալիս ընկերություններին նախագծել էլեկտրոնային սարքեր։ Կլինեն դրանք օրինակ DVD player-ի նման սարքեր, թե այլ կարգի ինֆորմացիոն մշակման սարքեր, որոնք ունեն եւ ապարատային մաս, եւ ծրագրային մաս, եւ միջավայր, որտեղ եւ ծրագրային եւ ապարատային մաս կարելի է միասին ստեղծել։ Ու որոշակի գաղափարներ են, որոնք եկան մեր փորձից այդ ոլորտում աշխատելու։ Եվ ձև ընկերություն, եւ քանի դեռ մենք ֆինանսավորում էինք որոնում, ընկեր մարտիկ Երևանում սովորում էին։ Հետագայում այդ ուսուցման գործընթացը, որը մոտ 9 ամիս է տևում, ուսանողներ են ավարտել էին համալսարանը եւ սովորում էին ծրագրավորում, սխեման մենք մշակեցինք, ուսուցման դասընթացը մշակեցինք եւ հերավար Ամերիկայի Սիլիկոնային հովտից մենք այդ ուսուցումը իրականացնում էինք։ Հետագայում դա դարձավ հիմք Instigate ուսումնական կենտրոնի ուսումնական ծրագրի համար, որը 2004 թվականից փաստորեն գործում է եւ 500-ից ավել մարդ է անցել այդ գործընթացով եւ դրանցից 200-ը աշխատում են այն ընկերություններում, որոնք մենք հետագայում ստեղծեցինք։ Եթե ամբողջապես վերցնենք, Instigate-ը ինկուբատորը, ուսում հետազոտական կենտրոնը եւ փոքրիկ seed fund, հա, որը ֆինանսավորում է այդ հետազոտությունները եւ ինկուբացնում է թմերը, հետագայում բերում ինվեստորներ, որպեսզի դրանցից ստեղծվեն ընկերություններ։ Եվ այդ ամեն ինչի հիմքում ընկած է ուսումնական կենտրոնը, որը ուսանողներին վերցնում է կամ ուսանողներին կամ դպրոցականներին համալսարանից վերցնելով փորձում է տալ իրենց այն հմտությունները, որոնք իրանք անհրաժեշտ են նմանատիպ ընկերություններում աշխատելու համար։ Այսպիսով լուծում ենք այդ կադրերի խնդիրը, որի մասին բոլորը խոսում են, շատ մեծ խնդիր է Հայաստանում, որը միայն Հայաստանում չէ, ամբողջ աշխարհում է այդպես, եւ պետք է Հայաստանը առանձնակի համարել ավելի վատ երկիր։ Նման խնդիր կա եւ Հայաստանից մարդկանց տեղափոխում են Եվրոպա, որպեսզի այդ գործերը անեն։ Մենք, քանի որ մեր ընկերություններից մեկը Instigate Design-ը ծառայությունների ոլորտում է աշխատում, մեր աշխատողներին Եվրոպայում հնարավիրում իրանց գերմանացի մասնագետներին նույնիսկ հանում են, որովհետեւ ավելի թույլ են, մերոնց ընդունում են աշխատանքի, այսինքն կրթության մասով նույնիսկ Եվրոպայում այդ խնդիրը կա։
Ուսումնական կենտրոնի ամբողջ այդ գործունեության ընթացքում մենք կառուցեցինք մի մեխանիզմ մարդկանց վերապատրաստման, որը շատ հետաքրքիր է նրանով, որ թույլ է տալիս իրականացնել որոշակի տրեյնինգներ եւ հասնել որոշակի արդյունքների, որոնց մասին մարդիկ դասագրքերում գրում են, որ պետք է ունենալ, բայց չեն ասում ինչպես։ Ու մի կարևոր սկզբունքի մասին եմ ուզում խոսալ, որը Toyota Production System կոչվող այդ արտադրական համակարգի մեջ է ներգրաված, որը դասագրքային արտադրական համակարգ է, այսօր եթե դուք business development-ը կանցնում, հավանաբար եւ ներքին արդյունաբերական արտադրական գործընթացի կազմակերպման համար ձեզ կարող է բերեն Toyota-ի օրինակը, որտեղ կարևորագույն սկզբունքներից մեկը, իրենք ունեն sense սեղմված տարբերակ, 3 կարևոր սկզբունքներն է կամ 7 կարևոր, 12 կարևոր եւ այլն, բայց դրանց բոլորի մեջ միշտ ընդգրկված է մի սկզբունք, որ աշխատողը, ցանկացած աշխատող կապ չունի ինքը գործի որ մասն է անում, ասենք ինստալացիան է անում, թե IT-ի մասը, թե SB-ը կառուցել է, թե ինչը, ինքն իրեն պատասխանատու զգա ամբողջ գործընթացի համար, հպարտ զգա, երբ որ այդ ամբողջը լավ է արվում եւ վատ զգա, երբ որ այդ ամբողջը ինչ որ մի բան խափանվել է, անկախ նրանից ինքն է պատասխանատու այդ մասի համար, թե մեկ այլ աշխատող։ Դա կոչվում է extreme programming ծրագրավորման մեթոդոլոգիա, դրան ասում են collective code ownership, այսինքն բոլորը տեր են ամբողջ կոդին, որը գրվել է, ոչ թե այն մոդուլին, որը իրենք, որի տերն են իրենք։ Նման բանի հասնելու համար մեխանիզմներ են պետք, ու շատ թանկ են այդ մեխանիզմները։ Պետք է մարդկանց անդադ պատտել գործից գործ, պետք է տեստավորման բաժնից տանել ինժեներական բաժին, ինժեներականից տեստավորման, պատվիրատուների սպասարկման եւ այլն։ Այսինքն պետք է ունիվերսալ լինեն մասնը։ Բնականաբար դրան հասնելը շատ դժվար է, եթե դուք սկսում եք ընկերությունը դասական ձևով, այսինքն ստանում եք venture-ային կապիտալ եւ այդ գումարով փորձում եք էքսպերտներ հրավիրել, հայտարարություններ կախելով, որ ինձ այսպիսի մասնագետ է պետք, 5 տարվա փորձով մենեջեր։ 5 տարվա փորձով մենեջերին եթե դուք բերեք ու բարձր աշխատարան ստակ, դուք ինքները չեք ուզենա իրեն հետո տանել տեստավորման խումբ։ Եվ նմանատիպ այլ մյուս մասնագիտությունների դեպքում նույն ձևով։ Այսինքն մի դեպք մենք փաստորեն հնարավորություն չունենալով բերել հրավիրել այլ ընկերություններից փորձառու մարդկանց, ստիպված լինելով ստեղծել մեր ուսումնական կենտրոնը, մենք դրա փոխարեն ստացանք մի մեխանիզմ, որը թույլ տվեց մեզ հասնել այդ ամեն ինչին, այսինքն մարդկանց քանի դեռ իրենք աճում են իրենց հնարավորա տարբեր գործերի վրա նշանակել եւ 3 ամիս ասենք աշխատեն մի բաժնում, հետո տեղափոխվում մեկ այլ բաժին։ Դրա համար նույնպես մեխանիզմներ կան, որպեսզի արդյունավետություն չտուժի։ Մենք զույգով էինք նշանակում, 2 հոգի էին աշխատում մի գործի վրա եւ զույգից մեկին էինք միայն փոխում, փոխարեն եկող նորեկը մյուսից սովորում էր եւ գործը չէր տուժում դրանից։ Այսով այդ սխեման, որը դրվեց Instigate-ի հիմքում, հետագայում դարձավ ստանդարտ եւ այդ ձևով արդեն 8 տարի աշխատում է եւ կարողացավ ապահովել այս բոլոր ընկերությունների համար անհրաժեշտ աշխատուժ։ Ես արագ ուղղակի ասեմ, որ պատկերացում լինի ինչով են զբաղվում ընկերությունները։ Իվ մենք 2004-2005-ին Սիլիկոնային հովտում այդպես չկարողացանք գտնել մեր ֆինանսավորում այս մեր գործիքի համար եւ փոխարենը ստեղծեցինք այս թիմը, արդեն ավարտել էր ուսումը եւ կարող էր աշխատել եւ մենք պետք էր իրենց աշխատավարձ վճարել։ Այդ պատճառով Instigate-ը սկսեց այդ նույն ոլորտում էլեկտրոնային սարքերի ավտոմատ նախագծում ծառայություններ մատուցել, ունենալով ծանոթություն Սիլիկոնային հովտում, օգտագործելով այդ կանալները մենք սկսեցինք պատվերներ բերել Հայաստան եւ այդ թիմը սկսեց աճել Instigate ուսումնական կենտրոնի հիման վրա եւ անել այդ գործերը։ Այդ ընթացքում ամբողջ գոյացած շահույթը մենք դնում ենք մեր սեփական գործիքի մշակման վրա, որ 2005-ին արդեն 2008-ին արդեն այնպեսի վիճակում էր, որ արդեն ավելի գրավիչ էր ինվեստորների համար եւ մենք առանձնացրեցինք այն Գերմանիայից բերելով venture capital ներդրում եւ արդեն 5 տարի է այս ընկերությունը առանձինագործում։ Նմանատիպ ձևով հետագայում այլ ընկերություններ ստեղծվեցին, մասամբ մեր կողմից, մասամբ մեր գործընկերների, որտեղ մենք փայատեր ենք եւ հիմնականում հանդես են գալի մեր աշխատուժով, այսինքն մենք գումարի փոխարեն ներդնում ենք մեր աշխատուժը եւ դառնում ենք այդ ընկերության փայատերը։ Չեմ շատ մարանա, միայն կասեմ այս երկու ընկերությունների մասին, Instigate Mobile եւ Instigate Robotics։ Ուրեմն, մինչև 2008-ի վերջը մենք գործում էինք միայն Երևանում եւ Գյումրիում։
Երևանում, ինչպես ասացի, սկսվեց 2004-ից Instigate ուսումնական կենտրոնի միջոցով։ Գյումրիում հայտնվեցինք, որովհետև մեզ պետք էր էլեկտրոնային սարքերի որոշակի տեսակի FPGA-ների ծրագրավորման թիմ, որոնց մենք Երևանում չգտնելով եւ սկսնակներ էին պետք, ոչ թե պրոֆեսիոնալներ, մենք դեռնոր էինք մտնում այդ ոլորտ, գտանք Գյումրիում, Գյումրի IT կենտրոնը, դասավանդում էր դա, վիրաժ լոջիկի եւ սինոպսիսի մասնագետները գնում այնտեղ դաս էին տալիս, նորիվ Ավետիք Եսայանի եւ իր ընկերների, ովքեր վիրաժ լոջիկում էին աշխատում եւ հիմնեցին այդ JIT-ին։ Եվ այնտեղ գտնելով 7-8 հոգի, ովքեր որ մեզանից լավ գիտեին FPGA, մենք որոշեցինք ոչ թե իրենց հravel Երևան, այլ հենց Գյումրիում ստեղծել մասնաճյուղը։ Հետագայում 2008 թվի կողմերը, մոտ 2010-ին իրականում մենք գիտակցեցինք վերանայելով մեր ֆինանսական գործունեության արդյունքները, տեսանք, որ Գյումրին միշտ եղել է շահութաբեր, միջդեռ ամբողջ ընկերությունը եւ մասնապես Երևանյան գրասենյակը պարբերական կորուստով է աշխատել։ Դեպքերը ունեցել որ մենք պարտքեր ենք վերցրել, կառավարությունից ենք պարտք վերցրել, փայատերադարը կառավարությունն ընկերության, որպեսզի մեզ գումար փոխանցի, հետո մենք հետ ենք գնել դա եւ այլն, բայց Գյումրին առանձին միշտ եղել է շահութաբեր։ Եվ այդտեղ մենք եզրակացրեցինք, որ շրջաններում աշխատելը եւ մարդկային փաստոն ռեսուրսների ավելացման այդ մեխանիզմը ոչ միայն օգտակար աշխարհների համար, որ մարդիկ ընդեղ իրանց հայրենի քաղաքում աշխատատեղ են ունենում եւ ստիպված չեն գալ տեղափոխվեն Երևան, այլև օգտակար ընկերության համար։ Եվ որոշում կայացվեց դա դարձնել առաքելության մի մասը, ստրատեգիկ ուղղություն, ռազմավարական ուղղություն։ Բայց դա իրականացնելու համար պակասում են JIT-ի նման կենտրոններ։ Գյումրի IT կենտրոնը մենք չենք հիմնել։ Մենք Երևանում միայն Instigate ուսումնական կենտրոնն ենք ունենում, հետո ստիպված նաև Գյումրիում բացեցինք, որտեղ JIT-ին դադարացրեց դասավանդել, այն ինչ որ մեզ պետք էր։ Իսկ մյուս քաղաքներում դեռ չկային կենտրոններ, եւ մենք պիտի բացենք այդ կենտրոնները, սակայն մի խնդրի առաջ են կանգնել։ Եթե ուզում եք ասենք հաշվապահական հիմնարկ բացել, դուք պետքա ուսանողին, աշխատողին սովորացնեք հաշվապահական ավտոմատացման համար եւ հաշվապահություն եւ ծրագրավորում, երկու մասնագիտություն է պետք սովորացնել։ Եթե էլեկտրոնային սարքերի ավտոմատ նախագծում ենք ուզում սովորացնենք, ուրեմն պիտի էլեկտրոնային սարքերի նախագծում սովորացնենք եւ ծրագրավորում։ Դա բնականաբար շատ երկար էր։ Մենք կուզեինք միայն ծրագրավորում սովորացնել եւ այդ պատճառով որոշվեց, որ կաշխատենք web եւ mobile, այսինքն դյուրակիր համակարգչների համար ծրագրեր եւ ցանցային առցանց կայքեջեր, նաեւ փաստաթղթաշրջանառության ծրագրավորման ոլորտում։ Այսինքն ոլորտ, որտեղ թերևս ամենաքիչն է պետք կրկնակի մասնագիտություն ունենալ, միայն ծրագրավորում սովորելով անմիջապես կարելի անել, որտեղ բոլորն էլ գիտեն ինչպես օգտագործել դյուրակիր համակարգիչներ, բոլորն էլ ցանց են օգտագործում, համացանց։ Այդ պատճառով մենք մտանք մեզ համար խորթ մի ոլորտ, որը ընդհանրապես դասագրքերում, հա, խորթ չի տրվում նման բան անել։ Եթե դուք լավ եք անում մի գործ, պետք է այդ գործի վրա կենտրոնանաք, բայց մեր դեպքում մենք ստիպված եղանք մեզ ներդրումներ անել այդ mobile ոլորտում։ Դա տևեց մոտ 2 տարի։ 2 տարի մենք նախ ինքներս պիտի սովորենք ծրագրավորում անել դյուրակիր համակարգիչների համար եւ ինտերնետի համար, եւ հետո սկսել ուսումնական գործունեությունը, եւ այդ թիմը, որը սովորեց, հետո դարձան ուսուցիչներ, եւ հիմա նա տարածվել է մի քանի քաղաքներում։ Որոշ քաղաքներում արդեն կան մասնաճյուղեր ընկերության, Instigate Mobile ընկերությունը 2012-ին առանձնացվեց Instigate-ից, ուսումնական կենտրոնը առաջինը բացվեց Ստեփանակերտում եւ Վանաձորում, եւ այսօր արդեն 2 տարի է փաստորեն Վանաձորում եւ Ստեփանակերտում գործում են Instigate ընկերության գրասենյակները, որոնք դյուրակիր համակարգիչների ծրագրավորմամբ եւ առցանց ծրագրերի պատրաստմամբ են զբաղվում։ Իսկ 2012-ին նույն մոդելով, նաեւ ADMC ընկերության աջակցությամբ բացվեց ուսումնական կենտրոն Գորիսում, որտեղ Գորիսը այդ մեր մոտ դարձավ չեմպիոն այն առումով, որ 3 ամսում այնտեղ ավարտեցին։ Երեխեք OS-ին 25 հոգի աշխատում է եւ Գորիսը 5 մոտավորապես 5x profitable, այսինքն եկամուտը 5 անգամ գերազանցում է ծախսերին։ Այսպեսով հաստատվեց այդ կարծիքը, հա, այդ մոտեցումը, որ շրջաններում զարգանալը նպատակահարմար է ֆինանսապես, եւ մենք շարունակում ենք այդ ուղղությամբ աշխատել։ Իջևանում կան, Իջևանում, Թալինում եւ Կապանում սկսել են գործել
ուսումնական կենտրոններ, որտեղ մենք միգուցե նոր մոդելով կսկսենք աշխատել, միգուցե ֆրանչայզ մոդելով, այսինքն մենք չեն պատկան այդ ընկերությունները, այլ կօգնենք ուղղակի, որ ընդտեղ ստարտափներ ստեղծվեն եւ մենք իրենց պատվերներով կապահովենք։ Այսքանը պատմության վերաբերյալ, ես կուզեի նախ այդ շեշտել այդ կարևոր փաստը, որ Հայաստանում շրջաններում աշխատելու համար մարդիկ երբ որ Instigate-ի մասին մտածում են, իրենց կարծում են, թե Instigate-ը ինչ որ բարեգործական ընկերություն է, որը ուզում է գնա շրջաններում աշխատատեղեր ստեղծի, բայց չգիտեմ որտեղից, իրենք երևի ինչ որ մի տեղից գումարներ են ճարում եւ ներդրում են շրջաններում, հա, ճիշտ հակառակն է։ Մեր մոտ այսօր Երևանը աշխատում է -$30,000 հակադարձ շահութաբերությամբ, մենք կորստով ենք աշխատում, այս պայն նույնիսկ պարտք ենք արել բանկից, որպեսզի մեր մարդկանց աշխատանքից չհեռացնենք, մինչև մեր բիզնեսը վերականգնվի, բայց Գորիսի Գյումրիի մասնաճյուղները արդեն Գյումրին 5 տարիա շահութաբեր է, Գորիսը 5 անգամ շահութաբեր է։ Երկրորդ կարևոր բանը կարելի ասել կարծրատիպը, որ կարծում եմ պետք է ճիշտ ընկալել, վերաբերվում է ներքին արդյունաբերությանը, ներքին շուկային։ Համատարած ընդունված է ասել, որ Հայաստանում ներքին շուկա չկա, մենք պիտի միայն արտասահմանյան շուկայի վրա աշխատենք։ Վերջերս այստեղ էր Մակի Մոտոսանը, Հիտաչի ընկերությունից, հիմնադիրներից մեկը, որը նաև պատմեր ճապոնական շուկայի մասին եւ ասում էր, որ նրանք ունեն ահռելի ներքին շուկա։ Սակայն համադրելով այս երկու պնդումները, ես կարող եմ հետևյալ եզրակացությունը անել, որ եթե օրինակ վերցնենք Sony ընկերությունը, Sony ընկերությունը չէր լինի Sony, եթե ինքը չարտահաներ ահռելի քանակությամբ տեխնիկա արտասահման, բայց ինչու են ճապոնացիները պնդում, որ իրենք ունեն ներքին շուկա, որովհետև Sony-ն իր պլատաները, իր մայրական վարկանակները, իր պրոցեսորները առնում է տեղի արտադրողներից, եւ շնորհիվ նրան, որ Sony-ն արտահանում է ահռելի քանակությամբ տեխնիկա եւ ներսում էլ վաճառում է, եվ շնորհիվ նրա հատկապես, որ ինքը գնում է բաղկացուցիչ մասերը ներքին արտադրողներից, ճապոնացիք պնդում են եւ ճիշտ են անում, որ պնդում են, որ իրենք ունեն ներքին շուկա։ Ես մի օրինակ եմ ուզում միայն բերեմ, այս նարի կոնսորցիումը, որը մեր նախաձեռնություններից մեկն է, այս տարի սկսել է ակտիվանալ, դպրոցների համար ստեղծում է կրթական համակարգեր, որոնք մի մասը արտադրում է հենց Instigate Robotics ընկերությունը, ես հիմա ցույց կտամ Instigate Robotics-ը արտադրում է դպրոցական ֆրեզերային հաստոսներ, երաչափ տպիչներ, որոնցով երեխաները կարող են իրենց ռոբոտները սարքել, նաև ծրագրման միջոցներ դրանց համար։ Եթե վերցնենք օրինակ այս ֆրեզերային հաստոցը, ինքը ունի 3 հատ շարժիչ իր վրա, տպիչը երաչափ ունի 4 հատ շարժիչ, ռոբոտի քիթի համար պետք է առնվազն 10 հատ շարժիչ, այսինքն ամեն մի նայերի լաբորատորիա տեղադրելու համար մեկ դպրոցում մեզ պետք է առնվազն 20 շարժիչ գնել Չինաստանից։ Եթե մենք դա իրոք շարունակենք գնել Չինաստանից, մենք ունենք 1000 դպրոց, այսինքն 20000 շարժիչ մենք պիտի ներկրենք, սա արդեն ուժը կորցնում է։ Եթե մենք այդ 20000 շարժիչը ստեղծող ընկերություն լինի Հայաստան, կամ մենք ինքներս ստեղծենք, մենք անմիջապես 20000-ի իրացում մոտակա 2-3 տարվա մեջ կունենանք։ Իսկ բացի դրանից ընկերությունը նաև Ղազախստանի, Դուբայի հետ համաբանակցությունների մեջ է, որպեսզի իրենց դիպրոցներին նույնպես ապահովի։ Եթե այդ արտահանումը նույնպես արվի, բնականաբար դա արդեն 20000 շարժիչ չի լինի, այլ 200000 շարժիչ կլինի։ Այսինքն ներքին շուկան ստեղծվում է, նույնիսկ Հայաստանում կարա ստեղծվի, եթե մարդիկ այդ կարծրատիպ իրենց գլուխներից հանեն եւ մտածեն նրա մասին, որ այդ բոլոր երկրները, այդ թվում նաև Ճապոնիան այդպես են աշխատում։ Իրանք ունեն ահռելի արտահանում, բայց այդ արտահանող կազմակերպող ընկերությունները ապրանքը բաղկացուցիչներ, նույնիսկ եթե ավելի թանկ է, առնում են իրենց մոտից եւ ստիպում են, որ այդ իրենց առնողները, այն իրենց մատակարները որակյալ ապրանք իրենց տան։ Օրինակ Toyota Production System-ում կարևորագույն սկզբունքներից մեկը է դա, քո մատակարարը քո ընկերության մի մասն է։ Եթե ինքը վատ է աշխատում, ինչպես քո աշխատողի դեպքում կմոտենա իր կասը, իր այս բանը ուղի, ոչ թե իրան կհանա իր գործից, այդպես էլ քո մատակարարին պիտի վերաբերվես, պետք է գնաս իրան օգնես, որ հասկանա։ Եվ վերջում եզրափակելով ուղղակի նաև անդրադառնալով մեր նախորդ ելույթ ունեցողներին, կասեմ, որ շատ կարևոր է այս դասագրքերը կարդալուց չշփոթվել եւ մեծ բազմաշնետիրական ընկերությունների փորձի հիման վրա գրած դրույթները չտարածել ստարտափների վրա։
ստարտափը եւ հատկապես ընկերությունը, որի տերը նաեւ այդ ընկերության աշխատող է, ինչպես դուք տեսաք հաց այդ հացի հուշակյանի կրուասանների արտադրության դեպքում, երբ որ հիմնադիրը նաեւ աշխատող է, այդ ընկերությունը էապես տարբերվում է բազ բաժնետիրական ընկերությունից, որը միած չափանիշ ունի, շահույթ։ Իրանք ուրիշ չափանիշ չունեն եւ իրանք բոլոր մեխանիզմները ածանցյալ են այդ չափանիշի։ Մինչդեռ երբ որ դուք աշխատում եք ձեր իսկ ընկերությունում, այդտեղ շահույթը միակ բանը չի դառնում։ Ձեր համար երբ որ արդեն դուք ձեր մինիմումը արդեն կարևոր է միջավայրը, կարևոր է ուսումը, կարևոր է շրջապատը եւ այլն։ Դա նորմալ է, դա նրանից չի, որ այդ մարդիկ աննորմալ են, իրանք, չգիտեմ, շահույթի մասին մոռացել են։ Դա նորմալ է, որովհետեւ դրանք անznավորված ընկերություններ են։ Դրանք բազ բաժնետիրական ընկերություններ չեն, որոնց միայն շահույթով են չափվում։ Այդ եզրակացությունները, այդ մարդկանց գրած դասագրքերի ասացները մի տարածեք ձեր ընկերությունների վրա։ Շնորհակալություն։